Ռուսաստանը մտադիր չէ հարձակվել այլ երկրների վրա, այն Ուկրաինայի վրա էլ չի հարձակվել։ Այս մասին այսօր հայտարարել է ՌԴ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Անդրադառնալով միջուկային պատերազմի հավանականության հարցին, Լավրովն ասել է, որ չի ուզում հավատալ դրա հնարավորությանը։ Նյութի աղբյուր civic.am Հայերը սթափ ենք արդեն։ Մեզ համար ինքնակայացման նոր ժամանակներ են գալու, բաց չթողնենք։ Մանրամասներ չեմ ներկայացնի, քանզի մեր շուրջը կաշառված վիրուսների պակաս չունենք։ Այն, ինչ իմացա, խիղճս հանգիստ է։ Պատերազմ ապրած ժողովրդի ջերմության մեկ շիթը փակողի, հայերիս հանդեպ ունեցած հրեշավոր ծրագրեր իրականացտողի շնչառությունը մեր իմաստուն այրերը մի քանի րոպեում կփակեն, եթե շարունակվեն այս ստորացուցիչ ուղ կենդանական արարքները։ Օրեր շաունակ այս լուրին էի սպասում, հայրիս խելքը մեր ամենահզոր զենքն է, շատ ապրեք, տղերք։ Անգլիական լտես Լաուրենս Արաբացին իզուր չի ասել, որ եթե հայերը խաղաղ ու համախմբված ապրեն, կարճ ժամանակ անց, կտիրեն ողջ աշխարին։ Միջագետքի խորամանկ լրտեսը շատ լավ էր ճանաչում հայերիս արյան յուրաքանչյուր բջիջը։ Մենք պետք է համախմբենք աշխարի հայ տաղանդների ու մեծահարուստների բանկը։ Մեկ անգամ համարձակորեն պետք է որոշենք և արժեքավորենք մեր ուժերը։ Մեզ համար, որ օտարը չծառայեցնի իրեն և դուրս գա հայի դեմ, այդ պահից կլինենք այն, ինչ զգում ենք հոգով և ինչպիսին, որ իրականում կանք։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Ռուզան Ասատրյանը։ Ուկրաինացի պաշտոնյան կոչ է արել Ադրբեջանին հարձակվել Հայաստանի և Արցախի վրա։ Ես միշտ հավատացել եմ քո ուժերին, Ադրբեջան, գնա մինչև վերջնական հաղթանակ, մանրամասներ չկան, կարծում եմ շուտով ամեն ինչ հայտնի կդառնա։ Այս մասին իր Թվիտերյան էջում գրել է Դնեպրո Պետրովսկի քաղաքային խորհրդի բարեկարգման տեսչության պետ Ռուսլան Մորոզը։ Հայաստանի նախկին նախագահները չեն մասնակցելու Հայաստանի Հանրապետության 5-րդ նախագահ Վահագն Խաչատուրյանի երթմնակալության արարողությանը։ Հա, ճիշտ են անում, իրենք ինչ կապ ունեն հայ ժողովրդի հետ, որ հային վերաբերող պետական մակարդակի միջոցառմանը մասնակցեն։ Դուք պատկերացրեք, աշխարի այս սարսափելի փոթորկալի ժամանակահատվածում էլի իրենց էշն են քշում, թքած ունենալով Հայաստանի ու հայի վրա։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Շող Մովսիսյանը։